Ստամբուլը անխոս աշխարի ամենագեղեցիկ քաղաքներից մեկն է։ Ստամբուլի առանձնահատկություններից մեկը Աստծո կողմից շնորված աշխարհագրական դիրքն է։ Այն միակ քաղաքն է, որի միջով ծով է անցնում։ Սակայն Ստամբուլին այլ գեղեցկություն են հաղորդում նրա ճարտարապետական հիասքանչ կառույցները։ Չլինեին հայերը, կլիներ արդյոք Ստամբուլը։ Այս խոսքերը պատկանում են թուրք հայտնի լրագրող Չենգիզ Չանդարին։ Ռադիկալ օրաթերթի հոդվածագիրը, անդրադառնալով հայ ժողովրդի տաղանդավոր զավակների Ստամբուլն աշխարի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը դարձնելու գործում ունեցած անգերագնահատելի ներդրմանը, գրում է, որ այսօրվա Ստամբուլի համար ճարտարապետության տեսանկյունից թուրքերը պարտական են հենց հայ ճարտարապետներին։ Եվ իրոք, հայ ժողովուրդը պատմական որոշակի շրջանից ի վեր ապրելով Օսմանյան տիրապետության ներքո իր ներդրումն է ունեցել ոչ միայն ճարտարապետության, այլև Օսմանյան կայսրության քաղաքական, տնտեսական, հասարակական մշակութային կյանքում։ Հայերն են լավագույն դիվանագետները, տնտեսագետները, բժիշկներն ու արհեստավորները, թատերական գործիչներն ու նկարիչները և իհարկե ճարտարապետները։ Հայերը տվել են բազում ճարտարապետների անուններ, սակայն Օսմանյան կայսրության, ժամանակակից Թուրքիայի և առհասարակ համաշխարհային մշակույթի պատմության մեջ իր անջնջելի կնիքը դրեց հայ ճարտարապետների հռչակավոր Պալյան գերդաստանը։ Այս ընտանիքի անդամներից Գրիգոր Ամիրան իր հոր Պալի անվամ ստացել է Պալյան ազգանունը, և Պալյանների տոհմի մյուս ներկայացուցիչների Գրիգորի, Սենեքերեմի, Կարապետի ու Նիկողայոսի, Սարգսի, Հակոբի, Սիմոնի և Լևոնի հետ միասին կառուցել են ճարտարապետական կոթողներ։ Նրանց նախագծով կառուցվել են տարբեր բնույթի բազմազան շինություններ, պետական ու հասարակական կառույցներ, զորանոցներ ու ջրամբարներ, եկեղեցիներ ու մզկիթներ և իհարկե սուլթանական պալատներ, որոնց շարքում առանձնանում են հատկապես Դոլմաբախչեի, Բելերբեի, Չրաղանի պալատները։ 1909 թվականին Չրաղանի դահլիճներն օգտագործվում են նաև խորհրդարանական լսումների համար։ 1990 թվականին պալատի մի մասը վերածվում է հյուրանոցային համալերի, որն այսօր համարվում է լավագույնը Ստամբուլում։ Այստեղ են հանգրվանում տարբեր երկրներից Ստամբուլ ժամանած բարձր պաշտոնյաներ, Չրաղանում անցկացվում են միջազգային գագաթնաժողովներ ու միջպետական բարձր մակարդակի հանդիպումներ։ Հայ ճարտարապետները հատկապես աչքի են ընկել 19-րդ դարում, այսինքն այն ժամանակաշրջանում, որը մենք անվանում ենք Օսմանյան մշակույթի արևմտականացում։ Եվ իրոք, այլ էթնիկական խմբերին պատկանող ճարտարապետների հետ մեկտեղ, հայ ճարտարապետները շատ մեծ նպաստ են բերել 19-րդ դարում թերևս ավելի առաջ անցնելով մյուս ճարտարապետներից։ Արևմտականացման ժամանակաշրջանում կառուցված շինություններում արևմուտքում ընդունված կառույցների կրկնօրինակման միտում է նկատվում։ Հետևաբար տվյալ ժամանակաշրջանում հույն, հայ կամ այլ ազգությունների պատկանող ճարտարապետները ձգտում են կառուցել արևմտյան ոճի շինություններ։ Այդ պատճառով էլ նմանօրինակ կառույցներին հայացք գցելիս չեն կարող ասել, թե տվյալ շինությունը պատկանում է հայ կամ հույն ճարտարապետի նրա ոճի։ Սակայն գիտենք մեկ այլ բան. կա Պալյան ընտանիքը, որը դարձյալ 19-րդ դարի սկզբներից ի վեր աշխատել է Օսմանյան արքունիքի համար։ Քանի որ Պալյան ընտանիքներին առավելապես ճանաչում ենք նրա անդամների կառուցած պալատների միջոցով, վերջիններից վրա հայացք գցելիս տեսնում ենք, որ նրանք ունեցել են իրենց հատուկ ոճը։ Վստահ կարելի է նման բան ասել, սակայն դրանից բացի զուտ հայկական ոճ Օսմանյան ճարտարապետության մեջ մենք չենք հանդիպում։ Ես դա չեմ ասում որպես թերություն, այլ ուղղակի փաստն եմ արձանագրում։ Փաստ է նաև, որ 19-րդ դարի առաջին կեսին իրենց կառուցած պալատներով Պալյանները շատ առաջատար դիրքում են եղել։ Թե բարոկո, թե ռոկոկո ոճերը Պալյանները ոչ թե զուտ կրկնել են, այլ դրանց հավելել են նաև իրենց ոճի առանձնահատկությունները, որոնք փոփոխությունների են ենթարկվել ժամանակաշրջանից ժամանակաշրջան, այսինքն Պալյանից Պալյան։ Իհարկե Պալյանները ևս Օսմանյան մշակույթի մի մասնիկն են, ինչպես որ հնարավոր չէ Օսմանյան մշակույթը պատկերացնել առանց Պալյանների,
Այնպես էլ վերջիններս Օսմանյան մշակույթի մասնիկներն են հայ լինելով հանդերձ։ Իդեպ նրանց մի մասը Ամիրայի կոչում ուներ, այսինքն համայնքի ղեկավար էր։ Դա նկատելի անգամ նրանց դիմանկարներում, նրանք կրում են ֆեսեր եւ այլն։ Նրանք շատ լավ կերպով դրսևորել են նաև երկու մշակույթների միախառնումը եւ իհարկե ցուցաբերել են նաև իրենց անհատական ձիրքը, որը փոխվել է պալյանից պալյան։ Եվ թերևս դա կարելի է անվանել ոչ թե պալյանական ոչ, այլ պալյանական ոչեր։ Պալյանների մոտ առավել գերակշռում է եվրոպական ճարտարապետական ոճի ազդեցությունը։ Եթե ուսումնասիրենք պատմական Հայաստանի, ներկայիս Հայաստանի Հանրապետության, Արցախի հայկական ճարտարապետության օրինակները, զարդանախշերի ոճը, նախագծային սխեմաները, ապա կտեսնենք, որ ընդհանուր բաներ քիչ կան։ Հայկական ճարտարապետության առանձնահատկություններից մեկը հենց շինանյութն է։ Հայ ճարտարապետները կուռ քարի հետ էին աշխատում, որը հրաբխային ծագում ունի։ Եթե նայենք հայկական ճարտարապետությանը, եկեղեցիներին, հենց նույն աղթամարին բոլորը քարից են։ Հայրը քարի վարպետ են։ 18-ից 19-րդ դարերում պալյանները եւս քար են օգտագործել, բայց դա արդեն հրաբխային քար չի եղել, այլ մարմար։ Այսինքն հայ ավանդական ճարտարապետության առանձնահատկությունը շինանյութն է, ամուր քարը, որը ավելի մնայուն ու դիմացկուն է։ Իսկ հայկական ճարտարապետական ոճի առումով ազդեցություն չկա։ Հարցի մեկ այլ կողմն է ավելի կարևոր. Վարպետներից ու շինարարներից ոչ մեկը Ֆրանսիայում չի կրթվել, երկրից դուրս չի գնացել։ Այդ շենքերը կառուցած բոլոր հայ վարպետները արմատներով արևմտյան Հայաստանից են։ Ավանդույթը հենց դա է։ Ամենուր հայ վարպետների ձեռքի գործն է։ Ավանդական ոճի առումով միայն մեկ կառույց կարող եմ առանձնացնել՝ Քարաքյոյի հայկական եկեղեցին։ Այդ եկեղեցին ժամանակին ճանապարհի վրա էր գտնվում, և ճանապարհը լայնացնելու նպատակով 1950-ական թվականներին այդ եկեղեցին քանդեցին։ Հետագայում այդ եկեղեցու տեղը մի նոր եկեղեցի կառուցվեց, որն իր ճարտարապետական ձևով ու ոճով ամբողջովին հայկական է։ Այսինքն պալյանների և մյուս հայ ճարտարապետների արվեստի մեջ հայկական ազդեցություն որպես այդպիսին չկա իմ կարծիքով։ Այսօր ցավոք թուրք հասարակությունը ծանոթ չէ հայ արվեստի գործիչներին։ Սակայն, քանի որ պալյանները կառուցել են շատ ուշագրավ շինություններ, նրանց մասին շատ է խոսվում։ Նույնիսկ վերջերս որոշ հակառակցիաներ են եղել, թե այդ շինությունների ճարտարապետները պալյանները չեն եղել, թե պալյանները ընդհանրապես ճարտարապետ չեն եղել եւ այլն։ Քանի որ հատկապես իրենց դարաշրջանի վերջին հատվածում նրանք ունեցել են նաև շինարարական ընկերություններ, այս հանգամանքը տեղի է տալիս նման խոսակցությունների։ Սակայն շինարարական մեծ ընկերություններ ունենալը չի նշանակում, թե նրանք ճարտարապետ չեն եղել։ Վերջերս տեղեկացել ենք, որ պալյանները ևս աշխատել են նման շինարարական ընկերություններում։ Նրանք ունեցել են նաև իրենց օգնականները, արդեն իսկ նրանք աշխատում էին ողջ գերդաստանով։ Միգուցե ամեն շինարարական մասնաճյուղի պատասխանատուն եղել է պալյաններից որևէ մեկը։ Այսինքն, ինչպես որ ներկայիս շինարարական ընկերություններում է լինում, տարբեր նախագծերով զբաղվել են զանազան անձիկ, սակայն ամբողջական կառույցի հեղինակը եղել են պալյանները։ Պետք էի նկատի ունենալ նաև, որ մասնագետ չեղող մարդիկ այլ բնակավարներում ևս առանձնապես տեղեկացված չեն լինում տվյալ ոլորտի ներկայացուցիչների մասին։ Օրինակ, եթե ճարտարապետ չեղող որևէ մեկին հարցնեց, թե ում է ճանաչում Օսմանյան ճարտարապետներից, ապա բացի Սինանից այլ ճարտարապետի ուղակի չի մտաբերում։ Նմանապես պալյանները հենց առաջինը նրանց մտքով անցնող ճարտարապետներից են, քանի որ հեղինակ են բազմաթիվ փառահեղ ու ճանաչված կառույցների։ Օսմանյան մշակույթի զարգացման գործում մեծ ներդրում է ունեցել նաև աշխարհահռչակ ծովանկարիչ Հովհաննես Այվազովսկին։ Նրա կյանքը էապես կապված է Օսմանյան կայսրության հետ։ Այվազովսկին 8 անգամ այցելել է այդ երկիր, մտերմիկ հարաբերություններ ուներ պալյանների և սուլթանական վերնախավի հետ։ Այվազովսկին Սուլթան Աբդուլ Ազիզի հրավերով սկսում է աշխատել Դոլմաբահչեի պալատում իրեն հատկացված կապույտ սենյակում։ Ահա թե ինչով է պայմանավորված այն հանգամանքը, որ այսօր մեծ ծովանկարչի նկարները զարդարում են պալատի սենյակները։ Այվազովսկու նկարներն այսօր Թուրքիայում պահվում են ոչ միայն Դոլմաբահչեում, այլև տեղ են գտել Անկարայի Չանքայա նախագահական նստավայրում, Ստամբուլի ծովային թանգարանում, ռազմական թանգարանում, ռուսական դեսպանատանը, հայոց պատրիարքարանում եւ այլուր։ Շատ նկարներ գտնվում են նաեւ մասնավոր հավաքածուներում,
օրինակ թուրք մեծահարուստ Սաքբ Սաբանջեի հավաքածուում 15-16 yıldır 2010 թվականին մենք կազմակերպեցինք հայ ճարտարապետների ցուցահանդես։ Արդեն 15-16 տարի է, ինչ մի ուսումնասիրություն եմ կատարում, որը դեռ ընթացքի մեջ է։ Ուսումնասիրությունս ուղված է Ստամբուլում կառուցած շինությունների ճարտարապետներին, որոնց մեծ մասը մոռացության է մատնված։ Մենք ճանոթ ենք պալյաններին, բայց այլ բազմաթիվ ճարտարապետների չենք ճանաչում։ Ես ուսումնասիրում եմ, թե ովքեր են տվյալ կառույցների հեղինակները։ Ուսումնասիրությունների ընթացքում հանդիպում եմ եւ հույների, եւ հայերի, եւ արևելքում ծնված եվրոպացիների, ովքեր եկել են արտասահմանից եւ շինություններ կառուցել այստեղ։ 2010 թվականին հունական համայնքը, որը ներկայումս շատ փոքրաթիվ է, ծրագրեց Ստամբուլում ճարտարապետական նշանավոր շինություններ կառուցած հույն ճարտարապետներին նվիրված մի ցուցահանդես կազմակերպել։ Քանի որ ես նման ուսումնասիրություն էի իրականացնում, ինձ դիմեցին, ես էլ ասացի՝ «Շատ լավ, ես ձեզ կօգնեմ այս ուսումնասիրությանս շնորհիվ հույն ճարտարապետների մասին իմ ձեռք բերած տեղեկություններով»։ Այնուհետև հասկացա, որ այդ գործի համար գումար եւ հովանավոր է պետք։ Մտածեցի, ինչու այս ցուցանդեսում չընդգրկենք նաեւ հայ ճարտարապետներին։ Չէ՞ որ նրանք եւս մեծ նպաստ են բերել մեր ճարտարապետությանը։ Ես այդ հիմնադրամին նման առաջարկ արեցի, նրանք էլ ընդունեցին։ Հայճար կազմակերպության եւ հունական միջլիցեի շրջանավարտների հետ մեկտեղ կազմակերպեցինք այս ցուցահանդեսը։ Եթե կարողանայի այլ հովանավորներ էլ գտնել, կանդրադառնայի նաեւ այլ ազգությունների պատկանող այն ճարտարապետներին, ովքեր ներդրում են ունեցել մեր ճարտարապետության մեջ։ Թեև այս երկու ցուցահանդեսների կազմակերպան գործում էլ մեծ աջակցություն է ցուցաբերվել, բայց եւ այնպես շատ դժվար ու հոգաշատ գործ է։ Հազիվ այսքանը կարողացանք անել, բայց հնարավոր է, որ հետագայում կազմակերպենք նաև այլ ցուցահանդեսներ։ Ցուցահանդեսի բացման այնքան մեծ թվով մարդեր մասնակցում, որ կարծես լցված ավտոբուսի մեջ լինեինք։ Չենք կարողանում անգամ առաջ շարժվել։ Հետագայում եւս շատ այցելուներ եղան։ Այս ցուցահանդեսը թե կրկնվելու է Ստամբուլում, թե կազմակերպվելու է նաև Անկարայում։ Մենք մտադրություն ունենք սույն ցուցահանդեսը ներկայացնել նաև արտասահմանում, ինչպես նաև Երևանում։ Ցուցահանդեսի այցելուները հետաքրքրություն էին դրսևորում տարբեր բաների նկատմամբ։ Այդ շինությունների մի մասը ծանոթ էր նրանց, սակայն նրանք իհարկե չգիտեին, թե ովքեր են կառուցել դրանք։ Այն հանգամանքը, որ դրանք կառուցվել են հայ ճարտարապետների կողմից, մեծ զարմանք հարուցեց, քանի որ պարզապես տեղակ չէին դրա մասին, եւ ոչ թե կարծում էին, թե հայերը չեն կարող նման շինություններ կառուցել։ Բացի այդ, տվյալ բոլոր շինությունները մեկ վայրում տեսնելը մարդկանց մեջ նաեւ հարգանք է հարուցում տվյալ մշակույթի եւ ճարտարապետների հանդեպ։ Պետք է նշել, որ շատ նման կառույցներ վերականգնվելու ընթացքում նրանց վրայից ջնջվում են ճարտարապետների անունները։ Ես տեղյակ եմ այդ մասին, քանի որ մանգալով քաղաքում վավերագրել եմ դրանք։ Ես ցուցահանդես տարա իմ ուսանողներին։ Հենց նրանք էլ եղան ցուցահանդեսի առաջին այցելուները։ Երկու աղջիկ ուսանող մոտեցան ինձ եւ ասացին, թե բալյանների կառուցած այս մսգիտները ամենայն հավանականությամբ նախկինում եկեղեցի են եղել։ Հետո են վերածվել մսգիտների։ Այսինքն նրանք չեն պատկերացնում, որ ոչ մուսուլման մի ճարտարապետ կարող է կառուցել իսլամին վերաբերող որևէ շինություն, այն էլ հոյակապ շինություն։ Կարևոր է նշել, որ ցուցահանդեսում շատ քիչ թվով հայ ճարտարապետներ էին ներկայացվել։ Ցուցահանդեսում ներկայացված ճարտարապետներից բացի կան եւս տասնյակ հայ ճարտարապետներ, ում մասին ոչինչ չի ասվել։ Ներկայացվել են միայն այն ճարտարապետները, ովքեր կոթողներ են կառուցել՝ պալատներ, առանձնատներ, գործարաններ, զորանոցներ, վարչական շենքեր։ Այդ ճարտարապետները պալատական ճարտարապետներ են եղել, ովքեր կատարել են կայսրության պատվերները։ Սակայն բացի նշվածներից կային էլի տասնյակ հայ ճարտարապետներ, որոնք ընդգրկված չէին ցուցահանդեսում։ Սակայն այս միջոցառումը դեռ առաջին փորձը կարելի է համարել, եւ այդ առումով նույնպես եղել են քննադատություններ, թե ինչու է ցուցահանդեսը թերի։ Դա իրավացի քննադատություն է, քանի որ բոլորս գիտենք, որ հայ ճարտարապետները թվով շատ ավելի են, քան ներկայացված են եղել ցուցահանդեսում, բայց դա սկիզբն է եւ կարելի է համարել, որ կարևոր սկիզբ է եղել։ Իսկ այն հարցում, թե ինչու են մեծամասն պալյանները ներկայացված ցուցահանդեսում, որովհետեւ պալյանները տարբեր ասպարեզներում շատ ավելի նախագծեր են իրականացրել։ Մսգիտ են կառուցել եկեղեցի, գործարաններ, պալատներ, առանձնատներ, զորանոցներ եւ այլ շինություններ։ Ցավով պիտի նշեմ, որ այնպիսի տպավորություն է ձևավորվել, թե պալյաններից բացի այլ ճարտարապետներ չեն եղել այս տարածքում։
ամենուր միայն պալյանների անունն է հնչեցվում։ Ընդ որում ասում է, որ պալյանները ոչ թե հայ են, այլ իտալական պալի ազգից են սիրում։ Նույնը վերաբերում է նաև Սինանին, պնդում են, թե ճարտարապետ Սինանը թուրք է։ Այդ կեցվածքը հիմնված է մեր ժողականության վրա։ Այդ մեր ժողականությունը կապ չունի ցուցահանդեսի հետ և դա առանձնապես ձևավորված սխալ մոտեցում է։ Սինանը ընդգրկված չէր ցուցահանդեսում, քանի որ դա նվիրված է եղել 18-ից 19-րդ դարերի ճարտարապետությանը, արևմուտքի ազդեցությանը այդ ճարտարապետության վրա։ Այդ պատճառով Սինանը ընդգրկված չէր ցուցահանդեսում, և ոչ միայն Սինանը։ Հանրապետության շրջանում ևս ցակումով շատ հայ ճարտարապետներ կային։ Այս խնդիրը նոր է սկսվել արծարծվել Թուրքիայում, մինչ այդ դրա մասին չէր խոսվում։ Իսկ թե ինչու չէր խոսվում, որովհետև արգելված էր պետության կողմից, որը մեր ժողական քաղաքականություն էր որդեգրել։ Այս ցուցահանդեսը շատ մեծ արձագանք է առաջացրել հասարակության մեջ։ Գրեթե բոլոր թերթերը դրան էին անդրադառնում, հեռուստալիքները լուսաբանում այն։ Բոլոր արձագանքները դրական բնույթի էին։ Ինչ վերաբերում է Սինանի հայ լինելուն կամ չլինելուն, ապա նրա հայ լինելը ամենքս գիտենք։ Կան ապացույցներ, որ նրա ծնողները ընտանիքը ազգությունը հայր են եղել, սակայն ինչպես արդեն նշեցի, Թուրքիայում ցավոք մեր ժողականության մթնոլորտ է առկա։ Այդ մեր ժողականությունը կապված է 1915 թվականի հայոց ցեղասպանության հետ, քանի որ հենց ցեղասպանության փաստն է մերժվում։ Մեր օրերում, եթե ուշադրություն դարձնենք, հայերին շատ քիչ և փոքր տեղ է հատկացվում։ Մինչդեռ Օսմանյան կայսրության շրջանում հայերը ներգրաված էին արտաքին հարաբերությունների ոլորտում։ Օսմանյան գանձարանը հայերին էր պատկանում, գործարանները հայերին էին պատկանում, բանակին զենք մատակարարելը հայերի ձեռքում էր։ Մերժման դեպքում հարց է առաջանում. իսկ ինչ եղան այդ մարդիկ։ Վերջին 1-2 տարիների ընթացքում Թուրքիայում մերժողականության հետ կապված տարբեր ոլորտներում շատ փոփոխություններ են տեղի ունեցել։ Ուղեցույցների տեղեկատվական գրականության մեջ չի նշվում պալյանների հայ լինելը, բայց ասում են նրանց անունները՝ Կարապետ Պալյան, Նիկողոս Պալյան։ Արդեն իսկ լավ է, որ Պալյան են ասում, այլ ոչ թե Պալի։ Կան հատուկ տեղեկագրեր, որոնք ավելի ստույգ տեղեկություններ են տալիս, նշում են, որ այդ պալատներն ու շենքերը կառուցվել են հայ ճարտարապետների կողմից։ Սակայն կան այնպիսիները, որոնք կեղծում են ճշմարտությունը, բայց այս իրավիճակը միայն պալյաններին չի վերաբերում։ Բալյաններն ասլնդա մհանդիստիկ յապլարը դա վար։ Թերևս կարող է տարօրինակ թվալ, բայց իրականում պալյանները հեղինակել են նաև ինժիներական կառույցներ, օրինակ շատ կարևոր շինություններ, գործարաններ, ամբարտակներ։ Ստամբուլը հնուց ի վեր, այսինքն Օսմանյան շրջանից առաջ, բյուզանդական շրջանում ևս, խմելու ջրի առումով աղքատ քաղաք է եղել։ Ջուրն այստեղ միշտ դրսից է բերվել, հիմնականում հյուսիս։